Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանազատման հանձնաժողովների նախորդային տեղի ունեցած հանդիպումից 1 օր անց էլ Երևանն ու Բաքուն ոչ մի մանրամասն չեն հաղորդում։ Ինչ հարցերի շուրջ են ընթացել բանակցությունները, արդյոք երկու երկրների փոխվարչապետերի գլխավորած հանձնաժողովները որևէ դրույթի շուրջ հասել են համաձայնության։ Արտաքին գործերի նախարարությունից ազատությանը միայն փոխանցեցին, պաշտոնական հաղորդագրությանն ավելացնելու ոչինչ չունեն։ Երևանն ու Բաքուն երեք նույն տեքստը հրապարակեցին, ընդամենը տեղեկացնելով, թե կողմերը 6-րդ հանդիպումն են անցկացրել, ոչ մի բառ քննարկված հարցերի մասին։ Արդյոք սա նշանակում է, որ բանակցությունները տապալվել են, հարցին իշխանական պատգամավորներն այսօր հրաժարվում էին պատասխանել, պնդելով, թե մանրամասներից տեղյակ չեն։ Ընդդիմությունից մինչդեռ կարծում են, թե այստեղ էլ Բաքուն շարունակում է հստակ պահանջներ ներկայացնել։ Եթե հաշվառենք այն հայտարարությունը, որոնք հնչում են պաշտոնական Բաքվից և որոնք հնչում են Երևանից, դրանք ակնհայտ են դարձնում, որ նվազագույնը սկզբունքների առումով և առաջնահերթին դրանք քարտեզներն են, որոնք պետք է իրականացվեն սահմանազատման սահմանագծման գործընթացը Բաքվի և Երևանի միջև կա բավականի խորը հակասություն։ Եվ ինչ ենք հասկանում իրավական։ Հանդիպման ընթառաջ փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը վստահեցնում էր, թե նախ պետք է հստակ սահմանվեն համատեղ աշխատանքներում օգտագործվելիք իրավական նշանակություն ունեցող փաստաթղթերը, իրավական ակտերի տեսակները նույնականացվեն քարտեզները։ Ադրբեջանի նախագահը մինչդեռ հայտարարում էր, թե օրակարգում 1 Ղազախ Թովուզ հատվածի սահմանազատման հարցն է։ Այս հակասությունների ֆոնին ազգային ժողովի նախագահը երեկ ասաց, թե հայ կական կողմ այդ բանակցություններից հստակության ակնկալիք ունի։ Մենք կարող ենք մետրերի շեղությամբ ցույց տալ, թե որտեղ է անցնում Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանը, եւ ոչ միայն ցույց տալ ինչ որ երևակայական քարտեզներով, այլ իրենց տակ իրավական հիմք ունեցող քարտեզներով։ Եվ մենք լիահույս ենք, որ կհաջողվի այսօր և հետագայում առաջ գնալ այդ հանձնաժողովի գործունեության մեջ։ Երևանն առաջարկում է սահմանազատումն իրականացնել խորհրդային միության վերջին 1975 թվականի քարտեզներով։ Բաքուն սրան դեմ է, բայց հստակ քարտեզի մասին էլ չի հայտարարում։ Ալիևը մեկ խոսում է 1940-ից 60-ականներից մեկ առաջարկում ավելի հետ գնալ։ Եթե ԽՍՀՄ վերջին քարտեզների շուրջ համաձայնություն լիներ, դա ըստ իշխանության կնշանակեր ադրբեջանական զորքերի դուրսբերում հայկական օկուպացված տարածքներից, որին ադրբեջանական կողմը դեմ է։ Ընդդիմադիր պատգամավոր Արծվիկ Մինասյանի խոսքով Երևանն ի սկզբանե պետք է առաջարկեր սահմանազատման հստակ սկզբունքներ ֆիքսել։ Եթե Բերե եւ Նիկոլ Փաշինյանի ակտիվ նախաձեռնությամբ խցկվել է Ալմատայի հռչակագիր եւ արձանագրություն այս փաթեթում, այս հարաբերությունների մեջ, ինչու ուրեմն որպես կարևորագույն սկզբունք չի դրվում այն պահը, երբ որ Սևով Սպիտակի վրա արձանագրության մեջ ամրագրված է, որ երկրների համար առկա կամ փաստացի սահման արտահայտությունը վերաբերելի է այդ երկրի պաշտոնապես անդամակցության վավերացման պահից։ Պաշտոնական Երևանը պնդում է, թե սահմանազատման գործընթացում հանձնաժողովները պետք է վերահաստատեն իրավական հիմքերով գծված սահմաններն այնպես, ինչպես դրանք գոյություն են ունեցել ԽՍՀՄ փլուզման պահին։ Իսկ նոր սահմաններ գծելու լիազորությունը ստարտգործ նախարար Միրզոյանի որևէ մեկը չունի։ Շարունակում ենք մնալ հաստվճռական մեր այն դիրքորոշման մեջ, որ սահմանազատման գործընթացի ընթացքում համապատասխան հանձնաժողովները պետք է վերարտադրեն իրավական հիմքեր ունեցող, իրավական հիմքերով գծված սահմանները։ Սահմանազատման հանձնաժողովների երեկվա հանդիպումից հետո հայտնի չէ, թե երբ տեղի կունենա հերթական հանդիպումը։